Live 24 News-ը վերջերս հանդես էր եկել մի նորությամբ, նշելով, որ երգչուհի Սոնա Ռուբենյանը հղի է և պատրաստվում է մայրանալ։ Այս հրապարակումը, սակայն, տարածվեց համացանցով մեկ և որպես այդպիսին արձագանք չստացավ երգչուհու կողմից։ Եվ միայն երեկ երգչուհի Սոնա Ռուբենյանն ինստագրամյան հարթակում նոր երգով ու տեսահոլովակով է ներկայացել և այդպիսով նաև հայտնել իր կարևոր նորության մասին, նշելով, որ իրենց տանը ևս մեկ անդամ կավելանա։ Մենք շնորհավորում ենք երգչուհուն և նրա ընտանիքին այս գեղեցիկ իրադարձության առթիվ և ներկայացնում նախկինում հրապարակված մեր նյութը։ Երգչուհի Սոնա Ռուբենյանը համարվում է հայկական շոու-բիզնեսի ամենասիրված դեմքերից մեկը։ Սոնա Ռուբենյանի կատարումները կարճ ժամանակահատվածում հիթային են դառնում։ Սոնա Ռուբենյանի ընտանիքը ևս բավականին սիրված է։ Փոքրիկ Մարիի մասնակցությամբ տեսանյութերն ակտիվորեն տարածվում են համացանցում։ Դե իսկ վերջերս էլ Սոնա Ռուբենյանն արտերկրից վերադարձավ և գնաց մանկապարտեզ, այնտեղ հանդիպեց իր դստերը երկարատև բաժանումից հետո։ Սոնա Ռուբենյանի հրապարակած կադրերից այնպիսի տպավորություն է, որ երգչուհու կազմվածքում կա փոփոխություն, ասես նա հղի լինի։ Արդյոք այս ամենը ճի՞շտ է, թե պարզապես հագուստն է այդ տպավորությունը թողել, դժվար է ասել։ Մեզ մնում է սպասել երգչուհու պատասխանին տվյալ հարցի վերաբերյալ։ Մրցանակաբաշխության ընթացքում երգչուհի Սոնա Ռուբենյանը կատարել է իր ուսուցչուհու՝ երջանկահիշատակ Վարդուհի Վարդանյանի կատարումներից մեկը։ Այս պահին ողջ դահլիճը հուզվել է։ Սոնա Ռուբենյանին ծաղիկներով մոտեցել է Վարդուհի Վարդանյանի որդին՝ Ռուբենը, ով իր ընտանիքի հետ նստած էր հյուրերի շարքերում։ Ներկայացնում ենք այս գեղեցիկ կադրերը ձեր ուշադրությանը։ Սոնա Ռուբենյան, Վարդուհի Վարդանյանի ամենասիրելի աշակերտուհիներից մեկը։ Այս տարի Վարդուհին կդառնար 50 տարեկան։ 20 տարի է նա մեզ հետ չի, բայց նրա երգերը շարունակում են լինել մեր սրտերում, մեր մտքերում և մեր հույզերում։ Վարդուհի Վարդանյանի երգերը երգելիս միշտ, միշտ զգում եմ իր ներկայությունը։ Շնորհակալ եմ շատ։ Դահլիճում ներկա է Ռուբենը, ով ոչ միայն Վարդուհու որդին է, այլ նաև արդեն Վարդուհու հայրիկը։ Եվ ես առաջարկում եմ ընտանիքի ներկայությամբ բոլորս հոտնկայս պատվենք ու հիշենք մեր սիրելի ու մեծ երգչուհուն, այս ծափահարությունները դեպի վերև։ Այս տարի դուք պետք է նոմինացված լինեիք։ Ասեմ, որ ըստ իս էլ էս մինիմում մի 10 տարի ա Հայաստանը Եվրատեսիլում ես պետք է ներկայացնեմ։ Ինչ ա նշանակում Տաթև Ասատրյանին ֆոլք երգչուհի։ Տաթև Ասատրյանը պետք է լիներ տարվա երգչուհի։ Իսկ ով ասում, որ Տաթև Ասատրյանը փոփ երգչուհի չի։ Իսկ ո՞րն ա փոփը, որտեղ ա այդ սահմանը, ով ա դնում այդ սահմանը։ Ոնց կարելի ա Նանուլի տեսահոլովակին չտալ մրցանակ, այլ տալ իմ շատ սիրելի ռեժիսոր Արտուր Մանուկյանի նկարած ամենաշարքային տեսահոլովակներից մեկին՝ Վարդավառին։ Դա ինչ մի տարվա տեսահոլովակ։ Նայեք, Սոնա Ռուբենյանին ինձանից շատ ոչ մեկ թող չսիրի, Արտուր Մանուկյանին ևս, բայց չտալ տեսահոլովակի, լավագույն տեսահոլովակի մրցանակը երեք ներկայացրածներից, ասենք, Նանուրի տեսահոլովակին, այլ տալ սրան, դա մեղմ ասած անարդար է։ Կամ ակադեմիայի անդամները կոմպետենտ չեն։ Գիտեք, իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ լավ աղջկա սինդրոմով, սիրված աղջկա, սիրված արվեստագետի սինդրոմով Սոնան ինչ անվանակարգում էլ ներկայանա, ակադեմիայի անդամները մեխանիկորեն քվեարկելու են իր օգտին, որովհետև բոլորը սիրում են Սոնային, բայց սա պրոֆեսիոնալ մոտեցում չի, հասկանում եք, սա պրոֆեսիոնալ մոտեցում չի։ Ես ինքը հիմա Սոնա Ռուբենյանի թեման շարունակեմ, ստացել է երգ, տարվա լավագույն երգ նոմինացիայում Սոնա Ռուբենյանի էլի երգերից մեկը, որի վերնագիրը ես չէի լսել, երգն էլ չէի լսել, որովհետև չեմ քվեարկել, երբ որ քվեարկել լինեի, կմտնեի ամեն ինչ հերթով լսեի, նայեի, նոր գնահատականներ տալ, բայց քանի որ հրաժարվել էի քվեարկությանը մասնակցելուց, իսկի երգի անունը չէի լսել, ստանում է տարվա երգ։ Արամ է Դիլիթ, չեն ստանում տարվա երգ, լուրջ եք ասում, 300-ից ավել ակադեմիայի անդամներ, ովքեր քվեարկել են և մասնակցել են, լուրջ Արամեի և Դիլիթի երգը տարվա երգ չի, ասենք միկրովոլնովկան միացնում էինք, այդ երգն էր հնչում ու մինչև այսօր հնչում է։ Երեկ հարսանիքին, այդ հարսանիքի էի մասնակցում, այդ երգը Մեքսիկոյում հնչում էր, տարվա երգ չի ինքը, չգիտեմ։ Արամ MP3-ն ուզում հասկանալ ինչ է արել 2025 թվականին, վաու, ինչ է արել երգարվեստում, որ նրան տալիս եք տարվա լավագույն երգիչ։ Քվեարկում եք, առաջադրում եք, հետո ակադեմիայի 300-ից ավել անդամներ քվեարկում են։ Բացատրեք ինձ հասկանամ ինչ է արել, բացի շատ հաջող կերպով Վիտամին ակումբի ներկայացումներին մասնակցությունից և հետ վերադարձից Վիտամինի թիմ, երգարվեստում ինչ է արել 2025 թվականին, որ դուք դրել եք և ակադեմիան էլ քվեարկել է, ինչի համար է քվեարկել։ Տարվա երգիչը պետք է լիներ Արամեն։ Արամեն, ով այս տարի ֆանտաստիկ աշխատել է, ֆանտաստիկ, վերջին տեսահոլովակը, մենահամերգը, հետո գիտեք ինչ, երբ որ տալիս եք տարվա ալբոմ արժանի մեկին, Բրյունետին, ու Բրյունետը դահլիճում չի, էդ էլ լավ չի։ Հա, ես առանձին վերցրած մի անգամ արդեն ստորի արել եմ, որ հայկական շոու բիզնեսի դեմքերը այսքան համախմբված չեն եղել, անգամ երբ եկեղեցին էր հալածվում ու կաթողիկոսի դեմ էին գնացել դիմակավորները, բայց դա երկու կողմանի մեդալ է և մեդալը երկու երես ունի։ Պետք է տարվի լուրջ աշխատանք, որպեսզի արտիստները լինեն։ Շատ վատ էր, որ Բրյունետը չկար, և Բրյունետի նման էլի լիքը մարդիկ չկային, ու այդ պատճառով էր, որ պարզաջրած ու լողակած ու օսլայած էր մրցանակաբաշխությունը, ու չի կարող լինել շոու բիզնեսյան մրցանակաբաշխություն առանց շոու բիզնեսի կարկառուն ներկայացուցիչների։ Ու չի կարող, հասկանում եք, շոու բիզնեսի, բիզնես ա չէ, շոու և բիզնես։ Արկադի Դուբեկյանը բիզնես ա ու շոու ա, ու շոու բիզնես ա, Արմենչիկը, Սարոն, Մարտին Մկրտչյանը, լիքը անուններ կարող եմ տալ։ Նրանք բոլորը ինչ որ կերպ պետք է ընդգրկված լինեն։ Տեղից էլ մեր շոու բիզնեսը ներկայացնում է մի երկիր, որը մի պատիեզդանի է, այսինքն բոլորը բոլորին ճանաչում են, և շոու բիզնեսն էլ նենց չի էլի, որ ամերիկյան ա կամ գոնե, գոնե, գոնե ավստրիական։ Փոքր երկիր ենք, փոքր շոու բիզնեսով։ Նրբություններ կա, որ պետք է հաշվի առնվի, կարծում եմ։ Եվ վերջում ասեմ հետևյալը։ Մենք էլի ունեցանք ձևի և բովանդակության անհամատեղելիություն։ Ունեցանք ձև ֆանտաստիկ իրականացման մեջ, առանց բովանդակության։ Չկար բովանդակություն, որովհետև անկենդան էր։ Առանձին վերցրած դրսևորումներում մրցանակ հանձնողները փորձում էին ինչ-որ բան անել, գրկել իրար, պարել, չգիտեմ, անկենդան էր ընդհանուր առմամբ։ Իսկ հայկական շոու բիզնեսը, քանի որ փոքրաթիվ է, ինքը պետք է լինի նախ և առաջ այ այստեղից եկող։ սխալներով, հա, մեր արածը մի քիչ փնթոշ է, այն առաջ որ անում էին ազգային երաժշտական մրցանակաբաշխությունը, էլի ինչ որ փնթոշ էր, ինչ որ բաներ կար, կիքսեր լիքը, բայց անկեղծ էր։ Այս դրա մասին է խոսքը։